շուրջ 40 տար մեր պետությունն անցել է ժողովրդավարական ինստիտուտների կայացման բարդ ճանապարհ։ Մեր պետականության կառուցումը խարոսված է եղել իրավունքի գերակայության, խոսքի ազատության, քաղաքական բազմակարգության և այլ հիմնարար սկզբունքների վրա, որոնք երբեք կասկածի տակ չեն առնվել։ Ցավոք սրտի, իհարկե եղել են ժամանակաշրջաններ, հատվածներ, երբ այս սկզբունքները ավելի շատ կրում էին դեկլարատիվ բնույթ և իրականությանը չէին համապատասխանում։ Միաժամանակ մշտապես գիտակցել ենք, որ կան արժեքներ, որոնք վեր են անձնական, խմբակային, կուսակցական և այլ շահերից։ Դրան շարքում կարևորագույններից մեկը մեր երկրի ներքին անդորի և համերաշխության ապահովումն է, որը ներկայիս տարածաշրջանային և աշխարհակահաղաղական լույսի ներքո էլ ավելի արժեքավոր է դառնում։ Այս արժեքի պահպանում ինքնի ենթադրում է նաև քաղաքական պայքարի առկայություն և տարաբունի շահերի արտահայտման ու պաշտպանության համար ժողովրդավարական հասարակությունում ճանաչված այլ միջոցների կիրառում։ Սակայն վերջին ժամանակներս ավելի են ընդգծվում առանձին անձանց որակարգում տեղ գտած հարցերը քաղաքական գործընթացների շրջանակներից դուրս բերելու և դրանց այլ լուծումներ տալու մտադրություններն ու փորձերը։ Մինչ օրս համապատասխան գործողություններին տրված գնահատականները և դրանց արդիվ կատարված վերլուծություններն առավելապես ունեցել են քաղաքական ուղղվածություն։ Կարծում եմ, որ այսօր ժամանակն է նման գործողությունները և դրանց հետ առնչվող երևույթները քննարկել նաև ազգային անվտանգության տեսանկյունից։ Մեր խնդիրն է գնահատել, թե որքանով են առկա սպառնալիքները վտանգում անձի, հասարակության և պետության կենսականորեն կարևոր շահերը, ձևավորել ընդհանուր մոտեցում, թե ինչպիսին պետք է լինեն այդ սպառնալիքների չեղարկացման միջոցները։ Ասվածը բնավ չի նշանակում, որ հասարակության բնականոն գործնեության համար կարևոր մի շարք հարցերի կապակցությամբ պետությունը չի ունեցել որոշակի վերաբերմունք կամ նոր դիրքորոշումներ է ձևավորվում։ Մասնավորապես, պետությունը երբեք չի խրախուսել բռնությունների միտված երկիմաց կարողությունը, լավ թե վատ, թեև դա այս պահի խնդիր չէ, փորձել է վերահսկել ֆինանսական միջոցների գոյացման օրինականությունը, ինչ որ չափով արձագանքել է կասկածելի ֆինանսական ռեսուրսները քաղաքական նպատակներով օգտագործելու երևույթին, պարբերաբար հակազդել է մասնավոր շահերի պաշտպանության համար տեխնիկական և կազմակերպական հնարավորությունների անհամաչափ գործածումը։ Իհարկե, այս ամենը պետական իրավասու մարմինների ամենօրյա գործնեության բաղկացիչ մասն է, սակայն երբ նման բացասական երևույթները միավորվում և ծառայեցվում են երկրի ազգային անվտանգությանը հակադրվող շահերի սպասարկմանը, դրա նկատմամբ վերաբերմունքը պետք է լինի սկզբունքորեն այլ, թե ինչպիսին այսօր մենք քննարկենք։